Մեր տաղավարում այժմ վերլուծությունների ժամանակն է, այստեղ է Արմեն Չիբուխչյանը, բարև ձեզ Արմեն։ Բարև ձեզ։ Նախ ուղղակի մեր նախնական զրույցի ընթացքում այս մի քանի րոպեվա հասկացա, որ Արմենը Չիբուխչյան գիտե պատասխանը, որի մասին քիչ առաջ ես ու Դերենիկն էինք խոսում հարցի մասին, ինչպես են մշտական հանձնաժողովները բաշխվում ազգային ժողովի խմբակցությունների միջև, որովհետև տեսական հասկանալի է, մեծ խմբակցությանը տրվեց իրեն համամասնությունով համապատասխանաբար 8 տեղ, մյուսին 3, մյուսին 1, 12 եղավ, 12 պիտի լինի, այո։ Բայց ինչպես են ընտրում, այնպիսի Զարմանալի է, որ կներեք, ընդհատում զարմանալի է, որ Դերենիկը հարցրել, որտեղ եթե չեմ սխալվում, եթե կարող է հիշողությունս դավաճան, բայց ինչքան հիշում եմ կամ 3 կամ ուրբաթ 5 շաբթի օր, այ չեմ կարող հիշել 3 երևի խոսել ենք այդ մասին, ես ասել եմ, բայց մի հատ անպայման այսպես է ասեմ, ուրեմն այսպես է, առաջինը ովքեր ամենաշատ ձայն են ստացել, առաջին ընտրելու իրավունքը իրենք են ստանում։ Ազգային ժողովի նախագահը հայտարարում է, հարցնում է խմբակցության ղեկավարներին, որ հանձնաժողովներն եք դուք ընտրում։ Այսինքն ըստ էության առաջինը, ենթադրենք ԿՊ-ն ուներ 2 հանձնաժողով սկզբից ընտրելու։ Ենթադրենք կոպիտ ասած, այսպես ասենք, պայմանականորեն 12 ասացիք, չէ, պայմանականորեն ասենք 8 հանձնաժողով պետք է ընտրի ԿՊ-ն, 3 հանձնաժողով պետք է ընտրի Ուժեղ Հայաստանը եւ 1 հանձնաժողով պետք է ընտրի Հայաստան Դաշինքը։ Ինչ է արվում։ Այսինքն, որպեսզի ԿՊ-ն, այսա չեմ ասի հասանորությունը, որպեսզի ԿՊ-ն 8 առաջինը իր ուզածը չընտրի, որտեղ այնտեղ հատուկ բանաձև կա, հա, որ պետք է պահպանել, հա։ Ինչ է արվում, որպեսզի ասենք, որ ասում ամենաչալաղաչ հանձնաժողովները չընտրի։ Արվում է այսպես, ենթադրենք, եթե օրինակի համար ընդդիմությունը ունի 4 տեղ, ԿՊ-ն 8 տեղ, չէ։ Բաժանվում է այնպես, որ ասենք 2 հատ ընտրի ԿՊ-ն, մի հատ ընդդիմությունը, 2 հատ ընտրի ԿՊ-ն, մի հատ ընդդիմությունը, 2 հատ ընտրի ԿՊ-ն, մի հատ ընդդիմությունը, որպեսզի բոլոր հանձնաժողովները Եվ չեն հակադրվում իրար, 2-ը ընտրեց վերջ, 1-ը ընտրեց վերջ։ Այո, հիմա ազգային ժողովի նախագահը հայտարարում է, ասում է, առաջինը ով ամենաշատ ձայներ է ստացել։ Քաղաքացիական պայմանագիրը, ճիշտ է։ Ահա, ասում է ԿՊ-ի Մանավազյանն է, չէ, խմբակցության ղեկավարը, կարծեմ Մարուսյակ Մանավազյան։ Ասում է Տիկին Մանավազյան, որ առաջի 2 հանձնաժողովներն եք դուք ընտրում։ Մանավազյանը ասում է, հետո արդեն որ 2-ը լրացավ, անցնում է ասում քայլը ընդդիմությանը, չէ։ Ընդդիմությանը ասում դուք որն եք ընտրում։ Նրանք ասում են մի հատ իրանցը։ Հետո հետա գալիս ԿՊ-ին, ասենք, դուք որն եք ընտրում, հետո այսպես 2-1 բանով գնում է։ Այսինքն այնպես է որ ոչ մեկ չի կարող ասի ու նույնն էլ տեղակալները, նույն սկզբունքով հանձնաժողովի տեղակալները, ոչ մեկ չի կարող ասի, չէ, մի րոպե, այս փոշմանացի հետ տվեք կամ իր տես բան չկա։ Վերջ, ընտրեցիր։ Հենց այս ախնդիրը, երբ որ Եվրոինտեգրման հանձնաժողովը ընտրեցին, բոլորի դեմքի գույնը գնաց, որտեվ այսպես ասում է, ասենք եւ այլն։ Եվ այդտեղ Նարեկ Կարապետյանը ուրեմն բան է, այսպես ասում է ինքն էլ ծիծաղաց իր ասացի վրա, որովհետև իրանք Եվրոինտեգրում։ Չէ, իրենք հատուկ են դա անում, որովհետև ես ձեզ ասեմ, հիմա մենք էլի թեմանից խոսենք, ընդհանրապես ձեզ ասեմ, քաղաքական զարգացումները, լուրջ քաղաքական զարգացումները շարունակվելու են եւ արդեն շատ ավելի շատ, այսպես ասում եմ, հիշում եք, որ մենք ասում ենք, ինչքան այդ կողմնորոշման հարցը Հայաստանի քաղաքական կողմնորոշման հարցը, այսպես ասում նեղանալու է եւ ընտրությունը փոքրանալու է, այսպես մեջտեղում մնալու, այնքան պրոբլեմ գումարած Ադրբեջանի, այսպես ասում այդ թեման, որ շարարկվում է ազգային ժողովում հանրաքվեի հետ կապված, տեսակ երեք արդեն իրար միս էին ու սկսվեց, չէ, հետ ասում Ալիևի պահանջով եք փոխում սահմանությունը դուք չձեն չունեք հանրաքվե անցկացնելու եւ պատկերացրեք այդ գզվրտոցը sense կամած Հանրաքվեին անցկացնելու պաշտոնական պատասխան եղավ, մինչև մենք չդիմենք։ Էլ չեմ ասում, որ տեսեք, խնդիրը այստեղ գալու է նաև ԵԱՏՄ այս բանի հետ կապված, տրիպի հետ կապված, ուրեմն բազմաթիվ ու ընդ որում ըստ այդ քաղաքական իրավիճակի կողմնորոշման, նաև ես ձեզ ասեմ, այս կարող ստեղծվի իրավիճակ, որ այս պարլամենտը միջև վերջ չծառայի։ Գալուզինը հայտ այսօր հարցազրույց էր տվել եւ 2 հայտարարության մենք անդրադարձանք լուրերի թողարկմանը, մեկը ԵԱՀԿ-ին վերաբերող ասում է, որ հանրաքվեն մինչև դեկտեմբեր պիտի անեք, որոշեք, եւ երկրորդը, որ հապկից մենք նոյեմբերին պիտի որոշում կայացնենք, դուք մինչև այդ պիտի որոշեք ինչ եք անում։ Եվ այս ամեն ինչը, չգիտեմ, ես նաեւ մտածում եմ, որ պայմանավորված է նրանով, որ 1 տարին լրացավ խաղաղության պայմանագրի, համենայն դեպս քայլերը գնում են եւ Միացյալ Նահանգներն ու աշխարհը
աշխարհը ողջունում են, գումարած, որ արդեն Հայաստանը դարձավ ուղեղային կենտրոնների շարքն է մտնում կամաց-կամաց, բացվեց հզոր գործարանը, սկսվում է, այո, սկսվում է հզոր գործարանը բացվեց եւ արդեն փաստ է, այսինքն այս ամեն ինչը չի կարողանում հանգիստ մարսել Ռուսաստանը եւ նորից սպառնալիքի ոճով Գալուզինի հայտարարությունները։ Այո, ըստ մասին մենք շատ ենք խոսացել, սա կանխատեսելի է եւ ես ասում եմ Ռուսաստանը հետ չի կանգնելու, դուք կհիշեք, որտեղ կան պատճառներ, որոնք, այսինքն ինքը իրենք չեն վստահում Հայաստանի իշխանություններին, որովհետեւ իրանք հասկանում են, որ կան ավելի մեծ խաղացողներ, որոնց շահերը շատ ավելի, այսպես ասում եմ, լուրջ են եւ իրենք շատ լավ հասկանում են, որ այդ սխեման, որ առաջարկում է Հայաստանը, եկեք մենք չփչացնենք հարաբերությունները մինչև տեսնենք ինչ է լինում, մեծ պետությունները այդպես չեն աշխատում։ Այսինքն դա կարող է այդպես աշխատի անգամ, ասենք Եվրոպան, Միացյալ Նահանգները տարի նշանակ այդպես։ Չէ, եկեք աշխատենք տնտեսության օգտին երկուսից։ Չէ, այսպես խնդիրը հետեւյալն է։ Փաշինյանը ասում է, երբ որ մենք պատրաստ կլինենք դիմենք Եվրամիություն, հա, բայց նրանք էլ ասում են՝ մի րոպե, դուք ասում եք եկեք աշխատենք մինչև տեսնենք ինչ է լինելու։ Չէ, եթե դուք ասում եք մինչև տեսնենք, ուրեմն հիմա տեսեք ինչ է լինելու մինչև դեկտեմբեր։ Նոր հետո մենք աշխատենք։ Եվ այստեղ շատ հստակ խնդիրը, որտեղ իրենք հասկանում են, որ մյուս կողմից կա Թրամփը, իդեպ, եթե նկատեցիք, Մարկո Ռուբիոն հայտարարություն արեց օգոստոսի 8-ի հետ կապված, եւ Մարկո Ռուբիոն շատ հստակ ընդգծեց Միացյալ Նահանգների դերն ու դերակատարությունը տարածաշրջանում եւ ասեց, որ մենք ենք այդտեղ։ Եվ ընդ որում մի հատ էլ հետաքրքիր քայլ արեց Մարկո Ռուբիոն, ասեց, որ սա գործելու է այս համաձայնագիրը իօքուտ 3 պետությունների, ուշադրություն դարձրեք 3 պետությունների՝ Հայաստան, Ադրբեջան եւ Միացյալ Նահանգներ։ Իհարկե, բնականաբար այստեղ Թուրքիան եւ Ռուսաստանը պետք է գրգռվեին, պարզա չէ, որտեղ նրանք էլ ասում են չէ, իսկ Ֆիդանը ինչ էր ասում, ասում էր մի քանի օր առաջ, ասեց որ պետք է 3 գումարած 3-ի մեջ այդ հարցերը սա։ Դա 3 գումարած 3-ներն են ակտիվացնում։ Մենք հասկանում ենք այս կատաղած պայքարի մեջ կոպիտ ասած, պարզա նրանք հիմա գվանից երաշխիք են ուզենալու։ Եվ լավ կշարունակենք հիմա ժամանակ։ Գովազդից հետո Դեռ չգիտեք, թե ինչպես կարող եք դիտել սիրված սերիալները առաջինը եւ դիտել այն որակով ու ամենուր։ Ինչպես բաժանորդագրվել Armflix հայկական էքսկլյուզիվ կինոպլատֆորմին։ Հետևեք մի քանի պարզ քայլերի եւ ստացեք հասանելիություն առաջինը դիտելու Armflix-ի բազմաժանր հայկական կինոարտադրանքը։ Քայլ առաջին՝ մուտք եք գործում armflix.com։ Քայլ երկրորդ՝ սեղմում եք բաժանորդագրվել կոճակը։ Քայլ երրորդ՝ ընտրում եք ձեզ համար ցանկալի բաժանորդագրման տարբերակը։ Քայլ չորրորդ՝ լրացնում եք քարտի տվյալները եւ գնում եք առաջ։ Իդեպ Armflix-ը կարող եք դիտել ամենուր եւ անսահմանափակ, ներբեռնելով նաեւ հավելվածը հեռախոսի եւ անմիջապես հեռուստացույցի վրա։ Դրանով իսկ կանեք ամենալավ նվերը ձեր ծնողների եւ տարեցների համար, որոնք չեն սիրում դիտել սիրված սերիալները համակարգչով։ Իսկ հեռուստացույցով սեղմելով մեկ կոճակ նրանց հասանելի է դառնում ողջ կոնտենտը։ Երիտասարդները Armflix-ի iOS եւ Android հավելվածների միջոցով կարող են դիտել դրանք ամենուր։ Իդեպ, մեկ գրանցված բաժանորդագրությամբ կարող եք դիտել բոլոր սարքերով։ Ահա եւ վերջ, դուք ստացաք հնարավորություն դիտելու հայկական ամենանոր, բազմաժանր եւ էքսկլյուզիվ ֆիլմերն ու հեռուստասերիալները մեկ հարթակում։ Դե ինչ, բարի դիտում։ Armflix, եղիր կոնտենտի թրենդի մեջ։ Մեր տաղավարում Արմեն Չիբուխչյանն է, խոսում էինք Գալուզինի հայտարարությունների մասին, իդեպ ազգային ժողովում նաև հակադարձեցին Գալուզինին հապկի հետ կապված, որ այդպիսի բան չի կարող տեղի ունենալ, մենք հետդարձ վերադարձ ճանապարհ չունենք։ Այո, մենակ ազգային ժողովում ով ասեց, նաև Հասարակիս Խանդանյանը ասեց, Խանդանյանը ասեց ազգային ժողովում։ Ճիշտ է։ Ուրեմն տեսեք, հապկից պետք է, այսինքն օֆիցիալ դրա համար պետք է դուրս գալ։ Ինչի Հայաստանը չէր անում։ Ենթադրում եմ նաև տնտեսական նկատառումներով չէր անում։ Հիմա դրա համար հիշում եք, որ մեր հիմնական բանավեճն էլ էր, ես բացատրում էի, որ չի լինելու խուսափել, մենք հա լավ ցանկություններ ունենք, դա լավ կլներ, եթե կարողանայինք sense ռուսներին խափելով կամաց գնայինք արևմուտք, բայց այդպես չի լինում։ Հիմա նրանք պահանջ են դնում, ասում են նայեք, ստացվում է ինչ։ Ստացվում է, օրինակ հիմա ինչ որ տեղի ունեցավ, իրանք շատ լավ հասկանում են, որ դա իրանց վնասել է, որտեղ հիմա երբ որ Հայաստանը եվրոպական շուկաներ է մտնում, ինքը ըստեյության կամաց մտնում է DCFTA ռեժիմի մեջ։ Իսկ դա նշանակում է, որ Հայաստանը պետք է փոխի մաքսային միությունը։ Իհարկե կա տարբերակ,
կա տարբերակ այս ռեժիմներով շարունակելու աշխատել, բայց Ռուսաստանը չի հանդուրժելու։ Հիմա տեսեք, անգամ Գալուզին այնքան է լկտիացել, ինքը նաև հանրակրվեի հարցն է առաջարկում, չէ՞։ Ասում է կամ ինչ ասեց, ասում է կամ մնում եք ԵԱՏՄ-ում, կամ ընտրում եք Եվրամիությունը անորոշ հեռանկարներով, ինչ որ sense մի բան պատկերացնում եք, այսինքն պետք է հիմա ասենք մենք վերցնենք, այսինքն Հայաստանի իշխանությունը վերցնենք դրան հանրակրվեի դերտիկի մեջ, դուք ընտրում եք կամ Մեդվեդևն էլ 2 օր առաջ ինչ էր ասում էր, որ եթե գնաք Եվրամիություն, իրենք ձեզ օգտագործում են մեր դեմ, քանի դեռ դուք մեր դեմ դու ասա դուք ով եք որ ձեր դեմ օգտագործեք, դուք արդեն չկաք, գոյություն չունեք, սրանք էլի շարունակում են ինչ որ բանով, էլ շովինիստական, էլ իմպերիալիստական հաճույքներով ապրել, սրանք չեն հասկանում, իրենք արդեն չկան։ Այո, եթե 10 տարի առաջ, 7 տարի առաջ, մինչև 2022 թվականի փետրվարի 24-ը մենք կարող էինք ասել, ընդ որում այդ ռուսամետ ընդդիմությանները խորհուրդ տալի տենց շատ վերջին, հատկապես այն դաշնակցական հատվածին, որ տենց ճղում են, տենց տակից փորձում են մտնել, որ Ռուսաստանը մեղավոր չի, մենք ենք բանի եւ այլն։ Լսեք, հասկացեք ուղեղներդ մտցրեք, չկա էլ Ռուսաստան որպես աշխարհքաղաքական մեծ խաղացող, գլոբալ լիդեր, մոռացեք, չկա գոյություն չունի։ Եթե մինչև այդ այո կարող է խոսում էին կար տենց թեմա, որ Ռուսաստանին դուրս մղելու մասին էր, հիմա խոսքը հենց նույն թրիփը այլևս Ռուսաստանի մասին չի, դա աշխարհքաղաքական ազդեցության մասին է, ընդ որում այս թրիփի համար պայքարը երկու կոնկուրենտ, մեկը Միացյալ Նահանգներն է, որ ուզում է այդ ճանապարհները եւ լոգիստիկան կարևոր Ասիա արևել կարևմուտք վերահսկի, մյուսը Չինաստանն է, որի համար դա ինչը, այո, իրանց մեկ ճանապարհ, մեկ գոտի պրոյեկտն է, որի վրա իրանք միլիարդավոր, եթե ոչ տրիլիոնավոր դոլարներ են ծախսել եւ նաեւ երկրներ են ստրկացրել դրա համար եւ այդ process-ը շարունակվում է եւ պարտքերի տակ են գցել բազմաթիվ երկրներ։ Այսինքն հիմա իրանք ինչ են ասում, ինչի միջև դեկտեմբերի դեպ գուշակեցիք։ Չէ։ Էս էլ բան չի համար, այդ նիստ սա բան չի, էլի պատճառ չի։ Իրականում հունվարին գազային պայմանագիրն է այս հատվածը ավարտում։ Այսինքն բնականաբար պետք է գազի գինը վերանայվի։ Հիմա այսպես Ռուսաստանը շանտաժ է անում։ Բայց մերոնք էլի պատասխան հնչեցրեցին այդ ուղղությամբ նույնպես դուք չլինեք, Իրանը կա։ Ես շատ ուրախ կլինեմ։ Ինչքան տեսեք, պետք է հասկանան Ռուսաստանը պայման թելադրող չի կարող լինի։ Եթե մենք սկսենք գնալ Ռուսաստանի պայմանների հետևից, դուք պատկերացնում եք Ռուսաստանը էլ գլոբալ խաղացող չի։ Մենք սկսում ենք կատարել ինչ-որ երկրորդական ֆաշիստական պետության սպառնալիքները, պայմանները, որը մենակ մեր վրա է կարողանում։ Բայց այնտեղ աշխարհը, Ամերիկա, Չինաստանը, միևնույնն է, այս process-ները մեզ կարող է 10, այսինքն գիտեք դա ինչա տեղի ունենում։ Տեղի ունենում այն հիմա շատ པարզ լեզվով մեր հետևորդներին բացատրեմ, շատ པարզ։ Հիմա Հայաստանը կարող է դառնալ դերակատար։ Եթե ինքը օրինակի համար, չգիտեմ, ընտրի դաշնակից, տեսեք, Ամերիկան դուք շատ ճիշտ տեսեք, եթե ԱԲ կենտրոնը որ կա, արհեստական բանական հրազդալում արդեն պատրաստ է։ Ռուսաստանը ինչքան էլ իրան ճղի, իր աղքատացող եւ ֆաշիստական շուկան եւ ճղի, շուտով էլ արդեն, եթե մենք նայենք, մենք ինքը ասում է ռեզինից չի կարողանալու։ Աղքատանում է բնակչությունը եւ այդ շուկան գնալով դառնում ոչ ձեռնտու։ Լավ, ասենք մենակ ալկոհոլային խմիչքներ, որտեղ դրանք վերջի կոպեկը տալու են լակեն, հասկացանք դա։ Բայց մյուս կողմից էլ դու եթե ծախես արհեստական բանականության, ասենք կամ հոսանք, դուք տեսեք ինչ ինֆրաստրուկտուրա է զարգանալու։ Տեսեք ինչ ցիկլ է մի հատ աշխատում։ Ատոմակայաններ, որի համար տեսեք պետք է ամերիկյան ընտրենք եւ հնարավորինս շուտ։ Դրանի, ասենք, ահռելի քանակությամբ արևային էներգիա, քամու էներգիա, այդ սաղ այդ հոսանքի գեներացիա, որը բերում է մեզ համար էներգետիկ անկախություն, որը շատ կարեւոր է։ Բայց այս ամենի հետ համատեղ ներողություն ինչ Թրամփը սիրաշահում էր Պուտինին։ Ով Թրամփը։ Թրամփը ինքը իր բաներ ունի, տեսեք, սիրաշահել բան չկա։ Ամերիկացու վերադարձ։ Տեսեք, հա, մենք չգիտենք այնտեղ դերբակալված ամերիկացուն թողել է, հա, բան չի ուզել, այդ լավ չի Պուտինի վիճակը, այնտեղ մենք հիմա այսօր չգիտեմ ժամանակ կունենանք թե չէ, այդ իրանք այդ Յաբլոկոյի պատմությունը, որ արգելեցին, շատ հետաքրքիր պատմություն է, կարելի էր մեր հետևորդներին ներկայացնել, իդեպ։ Հիմա ասածս ինչ է, տեսեք, մենք պետք է հստակ հասկանանք, եթե մենք կարող ենք բանակցել օգուտ ունենալ, եթե մենք պարկում ենք ռուսների տակ, ռուսները այն դիրքը, այն առավելությունը, որ Հայաստանը ունի, վերցնում են եւ իրանք են սկսում մեր հաշվին, էլի մեր հաշվին օգուտներ քաղել, այն դեպքում, որ մենք ենք այդտեղ, հասկանում եք, մենք կարող ենք հիմա օրինակի համար Ամերիկային ասենք ուզում ես վերահսկի, խնդիր չկա, հիմա Ամերիկան ինչ առաջարկում, ասում է հազվագյուտ մետաղներից բռնած processing-ով, գործարանով, կիսահաղորդիչներով, դուք պատկերացրեք ինչ լոլիկ, ինչ վարունգ, դուք հասկանում եք 10-15 տարի հետո Հայաստանը ինչ բյուջե կունենա, եթե մենք սենց շարունակենք, ճիշտ ճանապարհով գնալ Ամերիկայի հետ, կոպիտ ասել։ Իսկ ռուսները ինչ են անելու, իրանք վերցնելու, իրանք բանակցեն, իրանք համար օգուտներ վերցնել։ Հերիք չի մի հատ Սյունիքն են Ադրբեջանին տալու։ Իսկ մենք չենք հասկանում, որ չկա այդ պետությունը այլևս որպես այդպիսին, չկա, գոյություն չունի միջազգային քարտեզ, այսինքն գերտերությունների քարտեզի վրա գոյություն չունի։
որ խաղացողների հիմնական այսօր Թուրքիան շատ ավելի շատ ազդեցություն ունի Սիրիայում այնտեղ վաշի լավ հետը խոսենք ռուս-ուկրաինական պատերազմի առումով ինչ դե դա էլի հետևանքը բայց այստեղ մի կարևոր բան կա ռուս-ուկրաինական պատերազմի հետևանքով իրենք որոշեցին որ այսպես սեպտեմբերի ընտրությունները օպոզիցիոն, ասում այդ պրոտեստային ընտրազանգվածի այդ վատ էներգիան միտեղ պարփակեն, հա? Եվ իրենք բռնեցին եւ որոշեցին, որ պետքա Յաբլոկո հիշում եք հայտնի հին ուշկար Յավլինսկի գլխավորությամբ, իրանք դրանք է սողուններին, որոնք այսպես փորձում էին, իրանք իրենց լիբերալ դեմոկրատներին համարում տենցման եւ այլն, բայց դրանց սկսեցին 4-րդական պլան, դες թողում էին ապրեին շնչեին, մեկ-մեկ օգտագործվում էին։ Բայց նախագահի տեխնացու կար, որ հանեց տեխնացությունը, եթե չեմ սխալվում։ Պուտինի ընտրություններից մեկի ժամանակ։ Այն անգամ, չէ, նա ուրիշ մարդ է, նա լրիվ պատական միտեղից հայտնված Նադեժդինի մասին է, հիմա փախելա Փարիզ, բիլեք չեք։ Հա, Փարիզից։ Հիմա այս պարագայում սենց է, Յաբլոկոին թույլ տվեցին, որ մասնակցի ընդհանրապես թույլ տվեցին, որպեսզի նաև իրանց էր հետաքրքրել, որ այդ պատերազմին դեմ ուժերը իրանց էլ հասկանան, բայց մի քանի օրում Յաբլոկոն, որը մեռած կուսակցությունները ըստեյության, այնքան աժիոտաժ առաջացրեց, որ վախեցան եւ դատարանով արգելեցին։ Այո, եւ վախի նույն այդ վախի պատճառով է, որ Պուտինը ուղակի թեթև ակնարկ արեց, որ համընդհանուր զորահավաք կանի, բայց այդպես էլ չի անում։ Դե հենց այդ եմ ասում, դուք հասկանում եք այդ պետության վիճակը, մենք խոսում ենք մի պետության մասին, դուք ով է ուզում տենց երկրում կամ տենց երկրի հետ ապրի ու բարեկամություն անի, երբ որ ցանկացած պահի կուսակցությանը թույլ են տալիս, հետո թույլ տալուց մի շաբաթ հետո արգելում են դրա մասնակցությունը ընտրություններին։ Ամենաթողություն, լկտիություն, ֆաշիզմ, դիկտատուրա, վախ։ Եթե ինչ որ մեկին հաճելի է այդպես պետության հետ գործ ունենալը, ես ցավում եմ իրանց համար։ Հայաստանի Հանրապետության բնակչությունը ես գրեթե վստահ եմ, որ հաստատ դեմ է լինելու դրան, հաստատ գնալու է Եվրոպա, բայց ժամանակը ցույց կտա մտավախություններ փաստորեն ունի պարոն Չիբուխչյանը։ Այսօրվա համար այսքանը, հարգելի հեռուստադիտողներ, ցտեսություն, կհանդիպենք վաղը։